պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիների մասին օրենքը չի գործում եւ գործող օրենսդրության համաձայն մեր բոլոր քաղաքացիները որոնք գտնվում են արտերկրում եւ քրեական հետախուզման մեջ են հայտնվել բանակում չծառայելու հետևանքով համաձայն գործող օրենսդրության կամ միայն մեկ սցենար ենթարկվել պատասխանատվության եւ հայտնվել վանդում։ Սա էր, որ մեզ ստիպեց գտնել նոր լուծումներ, նոր տարբերակներ, առաջարկելու մեր հայրենակիցներին, որոնք ինչ-ինչ պատճառներով ժամանակի ընթացքում ընտանիքի արտագաղթելու հետևանքով եւ այլ հայտնվել են փաստորեն Սպյուրքում։ Եվ նրանց 27 տարին լրացած, որովհետև մենք խոսում ենք անշուշտ բնականաբար հարյուրավոր, եթե ոչ ավելի դիմումներ եղել են 1.5 տարիների ընթացքում, առաջարկով, որ պատգամավորները գտնեն լուծում, որովհետև կրկնում եմ, արդեն 19 մարտից չկա օրենսդրություն, որը կկարգավորի այս խնդիրը։ Հետևաբար մենք շուրջ 1 տարի առաջ հայտարարությամբ հանդես եկանք, որ նոր լուծում ենք գտնելու, որը լինելու է ինստիտուցիոնալ, այսինքն եթե կհիշեք շուրջ 10 տարի ամեն անգամ, ամեն տարի այդ վերոնշյալ օրենքը երկարաձգվում էր պարլամենտի կողմից, մենք եկանք նոր լուծումներով։ Մեր նպատակը հետևյալն է, որ մենք պետք է օգտագործենք հնարավորինս այն ռեսուրսը, որ ունենք Սփյուռքում, հնարավորություն առաջարկելով նրանց մի քանի տարբերակ, առաջինը այն քաղաքացիները, որոնց 27 տարին լրացել է, հնարավ եթե իհարկե օրենքը ընդունվի, հա, խորհրդարանի կողմից, կկարողանան հետ վերադառնալ Հայաստան, վճարել 2 տարվա պայմանագրային զինծառայողի աշխատավարձ գումարած հավելավճարներ, որը կազմելու է մեր նախնական հաշվարկներով 5-5.5 միլիոն դրամ, որովհետև նրանց բացակայության պայմաններում փաստորեն առաջնագծում, որ իրենք պիտի կանգնած լինեին, որևէ անձ պետք է կանգնի եւ պաշտպանի հայրենիքի սահմանները։ Եվ ըստ էության այստեղ ոչ թե հիմքում դրված է ֆինանսական բաղադրիչը, այլ պատասխանատվությունը, որ նրանք ունեն պետության առջեւ։ Հետևաբար սահմանվել է այն ուրեմն դրույթը, որը չի ենթադրում ֆիքսած գումար, այլ 2 տարվա դա կախված կլինի հետագայում նաև աշխատավարձի բարձրացումով, այն թիվը կավելանա։ Այս պահին շուրջ 5-5.5 միլիոն դրամի մասին է խոսքը։ Բայց եթե իրենք կհամապատասխանեն այն չափանիշներին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց առջև կդրեն, նկատի ունեմ առողջական իմաստով, և ցանկություն կհայտնեն ներգրավել զինված ուժերում առաջիկա 3 տարիների ընթացքում, զինծառայության անցնելու պարագայում հետ կստանան այդ գումարը։ Եվ երրորդ տարբերակը բնականաբար կրկին մնալն է համայնքներում, բայց մենք փոխել ենք և ծանրացնող ուրեմն դրույթը փոփոխել ենք, ծանր հանցագործություն է համարվելու այսուհետ։ Չենք կարող այնպիսի լուծումներ առաջարկել, որով փաստորեն այսօր կխթանենք նույն արտագաղթը։ Հետևաբար մի կողմից առաջարկում ենք լուծումներ, մյուս կողմից խստացնում ենք այդ դրույթները և սահմանափակումները, որպեսզի հետագայում չխթանենք, այսպես ասած, նոր արտադրանք։ Կառավարության կարծիքը կա արդեն, կները կառավարության կարծիքը կա արդեն, և հաշվարկներ կա, թե մոտավորապես որքան մարդու է վերաբերելու, որքան է նման այդ տարիքի, թիկ որ դեռ չեն օգտվել նախորդ օրենքի։ Ոչ, կառավարության դիրքորոշումը հայտնի չէ, որովհետև ուժ մեկ շաբաթ առաջ, օրեր առաջ ենք մենք շրջանառել նախագիծը, առաջիկա 2 ամիսների ընթացքում, գիտեք, ըստ ընթացակարգերի մենք սպասում ենք, որ նախարությունը եւ կառավարությունը բնականաբար աշխատել ենք, բայց մեկ բան է, որ համաձայնեցում ենք տարատեսակ դրույթներ, սա այն նախագիծը չէ, որ մենք 3 պատգամավորներով միանձնյա պիտի առաջնորդենք, բայց եւ այնպես, որպես այդպիսի պաշտոնական ներկորոշումը պաշտպանության նախարարության վստահ չեմ, որ կլինի դրական։ Իսկ թվերի մասին որքան ես առաջարկում եմ մենք սպասենք ներկորոշմանը, բացի այդ նաեւ խորհրդանում ենք ունենալ բազմաթիվ քննարկումներ, որի արդյունքում կայացի վերջնական։ Որքան մարդու վրա է ազդելու, չասացիք։
Ինչու է կարծում, որ հրաժարվել է։ Որովհետև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը ամենայն հավանականությամբ որտեղ որ կա նույնիսկ գումարային որևէ լուծում, բնական է, որ պետք է ունենա իր հստակ դիրքորոշումը։ Սա նորմալ է, ամեն դեպքում մեզ համար սպասելի է այդ սցենարը։ Բոլոր դեպքերում մեր խնդիրը հարցին նայել համակողմանի, այսինքն Նիկողմից անշուշտ մենք հասկանում ենք, որ Պաշտպանության նախարարությունը ունի իր հստակ դիրքորոշումը, բոլորը պետք է ծառայեն զինված ուժերում, բայց մյուս կողմից փաստացի մենք մի քանի հազար քաղաքացիներ ունեն, որոնք նման խնդրի առջև կանգնած են, մարդիկ 35-33 տարեկան ամուսնացած երեխաներ ունեն և գտնվում են քրեական հետախուզման մեջ, ինչը նշանակում է, ես հստակ պատասխանելու եմ բոլորի հարցերին, խնդրում եմ թույլ տալ ինձ ավարտել, որովհետև իսկապես կարող է տարատեսակ ձևով մանիպուլացվել էս նախագիծը, թույլ տվեք ավարտեմ միտքս, վստահեցնում եմ ձեզ նախագծի վերաբերյալ բոլոր հարցերին կպատասխանեմ։ Եվ մյուս կողմից է խնդիր կա, որ պիտի լուծի պետությունը, և կա ինչ-որ առումով մեզնից ակնկալիք, սա դիսկուրսը մենք բերել ենք օրակարգ, կլսենք կառավարության դիրքորոշումը, նաև խորհրդանում մենք քննարկումներ ունենանք, վերջում կկայացնենք որոշում։ Բայց եթե Հայաստանի քննարկել են, Հայաստանի եթե հաշվառված են, ապա ինձ վերաբերում է, խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության այն մեր այն հայրենակիցներին, որոնք եղել են հաշվառված և հայտարարված են քրեական հետապնդումից։ Ուստի չունի իրենք մի երկրում։ Անշուշտ, տեսեք, ես ուզում եմ, որպեսզի մենք հստակ արձանագրենք մի փաստ, որ զորակոչային տարիքը չի փոփոխվել, խոսքը բացառապես մեր նախագծի մասին եմ ես խոսում, ես չգիտեմ այլ նախագծեր կան, չգիտեմ, տարատեսակ մեկնաբանությունների տեղիք, որովհետև տվել է, ես սոցիալ մեդիայում եմ այդ քննարկումներին, խոսքը վերաբերում է բացառապես 27 տարին լրացած մեր քաղաքացիների, ընդում եմ, որ այլ, սա հստակ ուզում եմ արձանագրենք, որ որևէ այլ մեկնաբանություններ չլինեն, գոնեթե իմ, պարոն Բաբաջանյանի և պարոն Քոչարյանի նախագծի վերաբերյալ։ Իսկ Հայկ Սարգսյանի նախագիծը ամբողջությամբ դուրս է եկել։ Դա դուրս է եկել։ Երբ։ Անցած քարոզ։ 10 միլիոն էր են ժամանակ։ Երբ կլինի Հայկ Սարգսյանի նախագիծը օրակարգում և շրջանառվի, այդ ժամանակ ես ուզում մեկնաբանություն։ Այսքան դեռ դուրս չի եկել։ Հարց չեմ համարում խոսել այն նախագծի մասին, որը դեռևս այս պահին օրակարգում չի։ Այդ նախագիծը խիստ քննադատությունների արժանացավ և ըստ այն հիազորված եմ խոսելու բացառապես այն նախագծի մասին, որը որ ինքս եմ ներկայացրել, որի վրա մենք մեր գործընկերների հետ միասին ամիսներ շարունակ աշխատել ենք։